Սամվել Բաբայանը հայտարարություն է տարածել։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ նախկին իշխանությունների ստացած ժառանգության մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարության շուրջ։ Վերջապես պետության ղեկավարի Հայաստանի անունից գլխավոր բանակցողի շուրթեից հնչեց, որ բանակցությունների հիմքում ընկած է ազատագրված տարածքների հանձնումը և որ նախորդ 3 նախագահները բանակցություններ են վարել հենց այս համատեքստում։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Հայաստանում հեղափոխություն չլիներ, հանձնած կլինեին ոչ միայն բուֆերային գոտիները, այլև Արցախը։ Շնորհիվ Թավշյա հեղափոխության և Նիկոլ Փաշինյանի խափանվեցին մադրիդյան սկզբունքների հիմնման վրա Սերժ Սարգսյանի վարած բանակցությունները և ընդհատվեց հողերի հանձնման գործընթացը։ Բանակցային գործընթացն այնուամենայնիվ վերականգնվեց նոր մադրիդյան սկզբունքների շրջանակներում, որի մասին Հայաստանի Հանրապետության վարչապետը հնչեցրել էր Ստեփանակերտում կայացած Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության համատեղ անվտանգության խորհրդի նիստում։ Այսինքն, հայկական կողմից այսօր պահանջվում է նույնը, ինչ Սերժի օրոք։ Այն է հրաժարում ազատագրված տարածքներից 7 շրջան՝ Աղդամ, Ֆիզուլի, Ջեբրայիլ, Զանգելան, Կուբաթլու, Քելբաջար և Լաչին և ադրբեջանցի փախստականների վերադարձ։ Ըստ էության, Նիկոլ Փաշինյանը հայտնվել է փակուղում։ Եթե նա բանակցային գործընթացը շարունակի ժառանգություն ստացած կետից, ստիպված կլինի ստորագրել հողերը հանձնելու պայմանի տակ։ Մյուս կողմից, եթե հրաժարվի բանակցային գործընթացից, կնշանակի հրաժարվում է հողերը հանձնելու մասին Ադրբեջանի հետ ունեցած նախորդ իշխանությունների պայմանավորվածությունից, ինչն էլ կհանգեցնի պատերազմի։ Թե առաջին, թե երկրորդ սցենարը անընդունելի է համայն հայության ու հատկապես արցախցիների համար։ Այնինչ Արցախի ներկայիս իշխանությունների հետ անվտանգության խորհրդի նիստերի միակ արդյունքը դարձավ մադրիդյան փաստաթղթի տարանթերցումը, տեղի տվող ձևակերպումների հստակեցման Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկը։ Այլ սկզբունքների և կետերի հետ կողմերը որքան էլ տարօրինակ է, համաձայնել են։ Թե ինչպես կարելի է համաձայնել մադրիդյան սկզբունքների հետ, որոնց հիմքում հողերի հանձնումն է, ապա հայտարարել, որ անընդունելի է նույնիսկ միտից հող զիջելը։ Հավանաբար արժե հարցնել հենց հայտարարողներից, Արցախի նախագահի թեկնածուներից։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետին շնչակտուր տված պատասխանների ֆլեշմոբը տպագրող լրագրողներին խորհուրդ կտայ հրապարակումներից առաջ ճշտել, թե ինչ պաշտոն է զբաղեցրել այդ հայրենասերներից յուրաքանչյուրը նախորդ իշխանությունների կողմից ակտիվ բանակցությունների շրջանում։ Եթե դուք հարգելի լրագրողներ, անեիք դա, ապա կտեսնեիք, որ Արցախի նախագահի ներկայիս թեկնածուները 2016 թվականի ամռանը այս հանցավոր բանակցությունների ամենաթեժ շրջանում նույն հանցավոր իշխանական վերնախավում էին, ընդ որում առաջին շարքերում։ Եթե դուք իսկապես արմատական դիրքորոշում ունեք հողերի հանձնման հարցի մասին, ապա ինչու ձեզանից և ոչ մեկը մինչև իշխանափոխությունը չի արտահայտել զիջումներ դավադիր բանակցությունների և մադրիդյան սկզբունքների դեմ։ Ինչու դուք էլ ինձպես չեք պայքարել բանտ նստել, ինչու հացադուլ չեք հայտարարել, ինչու ապրիլյան դեպքերի կանխատեսումով բաց նամակներ չեք գրել, հարցազրույցներ չեք տվել, չեք ահազանգել հասարակությանը ու բացահայտել իրավիճակի լրջությունը։ Եվ դուք եք այսօր հայտարարում, որ ստանձնում եք Արցախի ապագայի պատասխանատվությունը։ Պարոնայք թեկնածուներ, նախ պատասխան տվեք նախկինում ձեզ վստահված պատասխանատվության համար։ Ես ձեզ հետ խոսում եմ առանց վարձու զլմների և ֆեյքերի բանակի։ Եսի տարբերություն ձեզ հարց եմ տալիս առանց այլոց թիկունքում թաքնվելու։ Պատասխանեք ազնվորեն։ Ինչու եք լռել, երբ ձեր աչքի առջև և ձեր լուռ համաձայնությամբ վճռվում էր իմ ժողովրդի և իմ զինվորի արյան գնով ազատագրված հողերի հարցը։ Ինչու եք լռել, երբ նախկին իշխանությունները սկուտեղի վրա Արցախը մատուցում էին Ադրբեջանին 5 միլիարդ դոլարի դիմաց։ Համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը շուտով բարձրաձայնելու է կուլիսային բանակցությունների այդ և այլ մանրամասներ։ Այսօր մենք պակաս ծանր կացության մեջ չենք, քան 1992 թվականին, երբ Ադրբեջանը զավթել էր Ղարաբաղի գրեթե կեսը և պատրաստվում էր գրավել Ստեփանակերտը։ Եթե այն ժամանակ դա տեղի էր ունենում ռազմական գործողություններով, ապա այժմ պարզապես գրչի մի հարվածով։ Այն, որ Ադրբեջանն է այսօր թերադրում բանակցային պայմաններ, Հայաստանի նախկին, ինչպես նաև Արցախի նախկին ու ներկայ իշխանությունների մեղքն է։ Այն, որ հայկական կողմը ստիպված է խաղաղություն կորզել հողերի դիմաց, հետևանքն է նրանց անգործության, ովքեր այսօր փորձում են ամեն գնով պահել իշխանությունը։
Նրանց, ովքեր հզոր տնտեսություն ու պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու փոխարեն զբաղվել են հարստություն դիզելով։ Ժամանակն է վերջապես հասկանալ, որ Ադրբեջանը կհրաժարվի հողերը վերադարձնելու մտքից միայն այն դեպքում, երբ համոզված կլինի, որ չի հաղթի պատերազմում, երբ մեր բանակի հզորությունը անարակելի իրողություն կլինի։ Միայն հզոր պետությամբ, սոցիալապես ապահով բնակչությամբ և մարտունակ բանակով կկարողանանք ստիպել հաշվի նստել մեր շահերի հետ և բանակցել հավասարը հավասարի պես։ Որպեսի չխոչընդոտեմ հողերի հանձնման ծրագրիրը, նախկին իշխանությունները ավելի քան 20 տարի փորձում էին հեռացնել ինձ քաղաքական դաշտից։ Սակայն այսօր ես Արցախում եմ, իմ ժողովրդի կողքին, և եթե դատարանը արդար վճիռ չկայացնի, չվերականգնվեն նախագահի թեկնածու առաջադրվելու իմ իրավունքները, մենք առաջադրենք մեր թեկնածուին։ Այդ դեպքում միասնական հայրենիք կուսակցության փետրվարի 9-ի արտահերթ համագումարում կհայտարարվի նախագահի նոր թեկնածուի մասին, ով կիրականացնի մեր կուսակցական ծրագիրը՝ Արցախի սահմանների անվտանգության ապահովում, հայրենադարձության արդյունավետ մեխանիզմների ներդրում, կարճ ժամանակում Արցախի ռազմական և տնտեսական հզորության վերականգնում։ Եթե այսօր մենք չհամախմբվենք այս նպատակների շուրջ, համարեք, որ կորցրել ենք Արցախը։ Հարգելի հայրենակիցներ, իմ սիրելի արցախցիներ, կոչ եմ անում սթափ տրամաբանությամբ նայել իրականության աչքերին և գիտակցաբար մոտենալ այս ճակատագրական իրադարձություններին։ Դուք ընտրություն եք կատարում ոչ թե բարեկեցության տարբեր մոդելների, այլ Արցախի լինել չլինելու, այս հողի վրա մեր երեխաների ապրել չապրելու միջև։ Մեր հայրենիքում ապրելու իրավունքը մենք նվաճել ենք այրյամբ, իսկ այսօր մեզ այս հողի վրա ապրողներին և այս հողի համար նահատակվածներին կարող են վաճառել։ Հողերի հանձնման կամ պատերազմի վտանգն ավելին, քան երբևէ արդիական է։ Ուստի, կոչ եմ անում ամենայն պատասխանատվությամբ մոտենալ սեփական ընտրությանը։ Սխալն ուղղելու հնարավորությունն այլևս չի լինելու։ Այն տրված է միայն հիմա, քանի դեռ մենք կարող ենք մեր ճակատագիրը կերտողները լինել։ Ինչու այս մասին ոչ ոք չի խոսում, ինչու է մամուլը լռում։ Սիրելի հայրենակիցներ, երեք ընկերներիցս մեկը ցանկանում էր արտերկրից հաշմանդամության անվասալյակներ ուղարկեր, բայց քանի որ ցանկանում էր այն հաշմանդամ դարձած հերոս զինվորներին, որոնք ապրում են սոցիալապես ծայրահեղ անապահով պայմաններում, ուստի ինքեոջս խոստացա, որ կգտնեմ նման ընտանիքներ և տվյալները կփոխանցեմ իրեն։ Այսօր առավոտյան կապնվեցի վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանի հետ և երբ խնդրեցի, որ նա ինձ փոխանցի հաշմանդամ դարձած այն հերոսների տվյալները, որոնք սոցիալապես անապահով են և հնարավոր է անվասալյակի կարիք ունեն։ Ու գիտեք ինչ իմացա, Նաիրի Սարգսյանը ինձ տեղեկացրեց, որ Հայկ ջան, բոլոր հաշմանդամ դարձած հերոսների անվասալյակների հարցերը կառավարությունը լուծել է, և նրանց բոլորին կառավարությունը հնարավորինս անհրաժեշտ ամեն բան անում է, չեք պատկերացնի ինչքան ուրախացա։ Միաժամանակ տխրեցի, որ նախկին ռեժիմի գրպանում մտած լրատվամիջոցները նման բաների մասին հանրությանը չեն տեղեկացնում։ Սիրելի հայրենակիցներ, նաև բազմիցս ցանկացել եմ անդրադառնալ այն հարցին և ձեզ տեղեկացնել, որ բոլոր այն քաղաքացիները, որոնք Արցախյան պատերազմի օրերին գտնվել են մարտական դաշտում, անկախ նրանից, թե քանի օր են մնացել, լինի 1 օր, թե հենց 44 օր, բոլորը ըստ Հայաստանի Հանրապետության բյուջեի գյորա բավականին գումարներ են ստացել։ Սա ևս ոչ մի լրատվամիջոց չի բարձրաձայնել։ Իսկ եթե որևիցե մի լրատվամիջոց էլ բարձրաձայնել է, ապա հայցում եմ իմ ներողամտությունը, որ ես տեղյակ չեմ, բայց այն ահռելի գումարները, որ Հայաստանի քյասի բյուջեն տրամադրում է, դա իսկապես ողջունելի է։ Հայաստանի ժողովրդավար կառավարությունը անում է անհնարինը, որպեսզի իր քաղաքացին իմանա, որ իր թիկունքն ամուր է։ Ես հիշում եմ, ապրիլյան քառորդյա զոհվածների և վիրավոր դարձած զինվորների հարազատներին նույնիսկ ՀՀԿ-ական պարագլուխները տարիներով չէին ընդունում, բացարձակ մարդահաշիվ չէին համարում, բայց պատկերացնում եք, եթե բոլոր քաղաքացիները պարտաճանաչ հարկեր վճարեին, ՀԴՄ-ները պահանջեին, ապա այսօրվա կառավարությունը ինչքան շատ ավելի հնարավորություն կունենար։ Նաև հաշվի առեք, որ ամբողջ աշխարհում տնտեսական քաոս է, բայց Հայաստանի կառավարությունը գտնում է միջոցներ, վճարում է թոշակներ, նպաստներ, պատերազմական քաոսից հետո այսքան բան, սա իսկապես ողջունելի է։ Սիրելի հայրենակիցներ, եկեք բոլորս լինենք կարգապահ, վճարենք հարկերը, պահանջենք ՀԴՄ-ները և հզորացնենք մեր երկիրը, հնարավորինս հեշտացնենք մեր գալիք սերունդների առօրյա կյանքը, իսկ կառավարությանը ողջունում եմ նման աշխատանքների համար։